Sí, gracias por la bienvenida. Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ինձ հետ կապ հաստատեց Նոայի գործադիր տնօրեն Արթուր Սահակյանը։ Գործակալիս հետ բանակցեցին, եւ ահա, ես Երևանում եմ։ Իսկ ինչու՞ նախընտրեցի Նոան, դե որովհետեւ թիմը դարձել է գավաթակիր։ Շատ հաջող մրցաշրջան է անցկացրել բարձրագույն խմբի առաջնությունում, նվաճել արծաթե մեդալները։ Նաեւ ինձ համար սա շատ լավ տարբերակ էր գալ Հայաստան եւ հանդես գալ այստեղ։ Lo que me ofrecieron fue bueno, entonces creo que es algo para mejorar mi No, la Անկեղծ ասած, հետևում էի միայն արդյունքներին, քանի որ ժամային տարբերության պատճառով շատ դժվար է դա անել Կոլումբիայից։ Դու արթնանում ես, իսկ Հայաստանում խաղերն արդեն ավարտվել են։ En Colombia, entonces. Sí, mi objetivo con Noa es Ակնկալիքների առումով իհարկե ցանկանում եմ բազում լավ տարիներ անցկացնել Նոայում եւ դառնալ Հայաստանի չեմպիոն։ Նաեւ սա կարեւոր այն առումով, որ հաջող հանդես գալու պարագայում կարող եմ գրավել Հայաստանի հավաքականի մարշի ուշադրությունը եւ տեղ զբաղեցնել ազգային ընտրանու կազմում։ Իհարկե շատ ուրախ եի, երբ 2 տարի առաջ հրավեր ստացա Հայաստանի ազգային հավաքականից, անցկացի 2 խաղ ընտրանու կազմում։ Ինձ բոլորը լավ էին վերաբերում, շատ հաճելի հուշեր ունեմ։ Կարող եմ ասել, որ պրոֆեսիոնալ առումով էլ շատ աճեցի այն ժամանակ։ Բնականաբար հիմա երջանիկ կլինեմ նորից հանդես գալ հավաքականի կազմում։ Իրականում Կոլումբիայում իրավիճակն էլ այդ առումով բավականին ծանր։ Մարտից որևէ թիմի հետ չեմ մարզվել։ Անհատական մարզումներ եմ անցկացրել տանը։ Իհարկե, առայժմ 100%-ով պատրաստ չեմ, աշխատանք է պետք։ Հիմա հստակ ժամկետ չեմ ասի, արդյոք կհասնեմ վերականգնել մինչև Եվրոպայի լիգայի խաղերը, թե նույնիսկ ավելի շուտ, բայց պետք է քայլ առ քայլ առաջ շարժեմ ու հնարավորին շուտ վերականգնեմ որակներս։ Pienso y espero poder jugar pronto. Bueno, primero vamos paso a paso. Պապը ծնվել եւ մեծացել է Հայաստանում։ Ժառթից հետո ընտանիքով գաղթել էր Կոլումբիա։ Այնտեղ հանդիպել էր իր ապագա կնոջը, ամուսնացել ու հաստատվել։ Այդ պատճառով էլ ազգանվանս մեջ կա Արարատը։ Sí, bueno, como ya dije, estoy muy contento de estar acá. Կրկին շատ ուրախ եմ, որ միացել եմ Նոային։ Նաեւ շնորհակալ եմ բոլոր երկրպագուներին, որոնք այս օրերին ինձ գրում էին սոցիալական ցանցերում։ Թող վստահ լինել, որ ամեն ինչ կանենք, որ այս տարի եւս Նոայի համար ամեն ինչ հաջող ընթանա եւ թիմը հասնի իր առաջ չէ դրված նպատակներին։